Իդեպ Փանգստյան շաբաթկիրակին անցկացրինք կորոնավիրուսի մասին նոր տեղեկություններով ու քննարկումներով ու ամենակարևորը խուճապի հասնող անհանգստություններով։ Եթե մինչ այդ մի տեսակ անհանգիստ էինք, թե այդ ինչպես է, որ հարևանների մոտ տարածվում է կորոնավիրուսը, իսկ մեզ մոտ ոչ, ու մեզանից ավելի վատատեսները հոգու խորքում կասկածում էին, թե մեր կառավարությունը մեզնից ինչ-որ բան է թաքցնում, ապա մարտի 1-ին ամեն ինչ ընկավ իր տեղը։ Վարշապետը նույնիսկ չսպասեց, որ լույսը բացվի, գիշերը ժամը 3-ին իրազեկեց, որ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 1 դեպք։ Կեսօրին արդեն առողջապահության նախարարը ասուլիսով հանդես եկավ, ամենայն մանրամասնությամբ ներկայացրեց ստեղծված իրավիճակը, կառավարության ձեռնարկած քայլերը, ասաց, որ հաստատված դեպքի զատ կառավարությունը հսկողության տակ է պահում այն 31 քաղաքացիներին, որոնք հավանական է շփում են ունեցել այդ անձի հետ, նրանք մեկուսացվել են, գտնվում են Ծաղկաձորի Golden Palace 5 աստղանի հյուրանոցում, ապահովված են ամեն ինչով, ներառյալ սնունդը։ Այդ վերջինը երևի պիտի ասած չլիներ։ Այդ հայտարարությունից հետո խուճապային տրամադրությունները, որ խոստովանենք, այնքան էլ խորտ չեն մեր տեսակին, ավելի տարածվեցին։ Բանը հասավ այնտեղ, որ վարչապետն ու կառավարության անդամները գնացին Ծաղկաձոր, վարչապետը իր խոսքով ասաց, Քյոնա քևչիների նման օբյեկտից օբյեկտ էր անցնում, հիանում ու զարմանում մեր գործարարների տաղանդի վրա, քաջալերում նրանց, իսկ իրականում քաջալերում էր այն մարդկանց, որ խուճապի մատնվելով կամ զգուշավորություն ցուցաբերելով լքել էին Ծաղկաձորը կամ չեղարկել էին առաջիկա այցերը։ Վարչապետն իր ընտանիքով գիշերեց հենց Ծաղկաձորի հյուրանոցներից մեկում, հասկացնել տալով, թե սիրելի ժողովուրդ, ամեն ինչ նորմալ է, խուճապի մատնվելու կարիք չկա։ Իսկ սիրելի ժողովուրդը այդ ընթացքում մաքրում էր մայրաքաղաքի սուպերմարկետները։ Իսկապես ստացվում է, որ կորոնավիրուսն այդքան վտանգավոր ու սարսափելի չէ, որքան դրա առաջացրած խուճապը։ Եվ այս օրերին այդ խուճապի դեմ դառնելը ոչ պակաս կարևոր է, քան պայքարը կորոնավիրուսի դեմ։ Այդ մասին խոսվեց նաև կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքները համակարգող հանձնաժողովի նիստի ժամանակ։ Վարչապետի գնահատմամբ մեր հիմնական խնդիրն այն է, որ Հայաստանում որևէ պարագայում խուճապ, խուճապային գնում, խուճապային տեղաշարժ, խուճապային հայտարարություններ, խուճապային կոչեր պետք է չլինեն։ Սրա համար կառավարությունը պիտի դառնա նման խուճապի բացակայության երաշխավորը։ Ինչ է մնում Հայաստանի քաղաքացիներին, ապա խորհուրդ է տրվում օգտագործել ալկոհոլային հիմքով հեղուկներ, ասենք մի բաժակ օղի ներսից, պահպանել հիգիենայի կանոնները, խուսափել ձեռքով բարևելուց, բարևել առանց ավելորդ պաչիկ-մաչիկների։ Լավ մնացեք։